կատուն չարեր, որովհետև սյունը իրեն մորջի տվեց, իսկ կատուն չի կարեց ճան համար։ Կատուն շատ խորամանկ էր, որովհետև ուզում էր խաբել, որ սյունը մեռնե, սատկեր եւ որ ինքը մենակ մնար եւ ուրիշներին էլ սատկացնել։ Կատուն շատ բան էր, ինքնավստահ, որտեղ ինքը գիտեր, որ ինքը ամենալավն է լինելու։ Սյունը ճիշտ վարվեց, որովհետև կատուն մեկա ցարն էր մնալու։ Կատուն խորամանկ էր, որովհետև ինքը նշան գլխակը չտվեց։ Կատուն ճիշտ չարեց, որ գդակը պահեց իրար, որովհետև կարող էր այդ գդակը տարշանի, իսկ ինքը իր համար մի ուրիշը կարեր։ Սյունը կարող է գիտեր իր ծնունդը, պիտի կատուներ իր համար բանաներ։ Կատուն գիտեմ, որ գլխարկ ուներ, բայց կատուն երկու հատ գլխարկ պետք է ունենա, իսկ սյունը ոչինչ, ինքն է թող մի հատ, ինքը աշխատասեր չէր, որտեղ պետք է իր համար էլ սարքել։ Սյունը ճիշտ արեց, որ մի քանի օր հետո կատուն չկարեց, իրան խաբեց, թե որ չի կարել, որ նոր է միացել այդ բանը, որ կարեմ, կրվեց հետը, բայց ճիշտ արեց, որ կրվեց հետը մի քանի օր։ Կատուն սխալ արեց, որ իր համար կարեց, նրա համար նա ինքը ինաթու նենց արեց, որ իր համար կարի, որ շունն էլ մրսի։ Սխալ բան արեց, որովհետև շունը այդ վաղ զմեր է, շունի գլուխը մրսում էր, բանը կատուն իր համար կարեց, բայց կատուի գլուխը չէր մրսում, որտեղ ինքը տուն ուներ, իսկ շունը տուն չուներ։ Կատուն կարող էր լինել, որ դեռ ցակ չէ, բայց ինքը կարող էր լինել, որ փող չունեցող էլի։ Աղքատ? Ահա, աղքատ դրա համար ուզում էր փող, որ իր համար է ինչ ուզենա ուտելիք առներ։ Կատուն ճիշտ արեց, որովհետև լալ կբրսի, չէ, լա գիտեր, որ շուլել է բրսում, բայց ինքը իր ապատ կարևորը որիքը չբերնի, ինքը մտածում էր, որ ավելի կարևորը ինքը չբերնի, քած շուլը, ու հետո կատու պետք էր այդպես, որովհետև լա ավելի կարևոր է ուր հետ իր կյանքը, քաց թե ուրիշի կյանքը։ Կատուն ճիշտ արեց, որովհետև ինքը իրան պետք էր, որ երկու հատ գլխարկ ունենա, որովհետև կարող է այն մյուս գլխարկը ճողվել կամ ինչ-որ բան լինել, մյուսը հագնել։